Բարև ձեզ։ Հայաստանում վերջին օրերին տեղի ունեցած արագընթաց զարգացումները մեծ իրարանցում են առաջացրել ամբողջ հանրապետությունում եւ մատկապես դատաիրավական համակարգում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախորդին կատարած գրառումները Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության երկրորդ փուլի մեկնարկի մասին կոչը արգելափակել Հայաստանում անխտիր բոլոր դատարանների մուտքերն ու ելքերը եւ այսօրվա ելույթը բնականաբար հանրային քաղաքական եւ մասնագիտական շրջանակների ուշադրության առանցքում է։ EDTV-ի հարցազրույցն է եթերում, ես զրուցելու եմ անկախ դատավոր կազմակերպության նախագահ իրավապաշտպան Պարքև Օհանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Օհանյան։ Սկսենք նախորդին վարչապետի կատարած գրառումներից, կանգ հասնենք մինչև այսօրվա ելույթը եւ ընդհանրապես դատաիրավական համակարգում ստեղծված իրավիճակը։ Նիկոլ Փաշինյանի անդիմախոսները, այդ թվում իրավաբաններ, համարում են, որ այդ գրառումները սահմանադրական կարգի տապալման կոչ են, որ սահմանադրական իրավունքի խախտում է, որ վտանգում է դատական իշխանության անկախությունը, որ Փաշինյանը թկած ունի իշխանությունների տարանջատման սկզբունքի վրա եւ այլն եւ այլն, այս մեղադրանքների շարքը կարելի է շարունակել։ Դուք որպես իրավաբան, իրավապաշտպան, նախկին դատավոր, ինչպես եք գնահատում, համեցեք այս համալադրական կարգի տապալումը, այնքան արդեն մոդայիկա դարձել, ասենց իրար արդեն երևի այդ իրար հետ կրվողներն էլ Բաքում արդեն ասում են, գիտես, դու իմ համալադրական կարգն ես տապալում, ես հեսա քեզ տես ոնց կտապալեմ։ Չեմ հեկնում ոչ մեկին անձնական ոչինչ, բայց ես չեմ հասկանում, էլի նախ հլը չխորացած, չպարզած, ինչի մասին է խոսքը, ընդամենը ակցիա, ընդամենը ասում է դատարանների մոտը, դե ժողովուրդն է, հիմա ու երևի կխոսենք այդ մասին, թե դա մի քիչ քաղաքագիտական գուցե բանա, բայց ես ոչ մի իրավական այդեղ վերլուծության, իրավական հետևանքի առաջացման ոչ մի ռիսկ չեմ տեսել, չեմ տեսնում, այդեղ ոչինչ չկա, այսինքն անդիմախոսներն ասում են, որ ըստ էության գործադիր իշխանությունը հարձակում է գործում դատական իշխանության վրա եւ իշխանությունների այս երեք թևերի տարանջատման սկզբունքը հարգում է։ Նախ պետք է հասկանանք, որ նախ դա միջամտություն չի, հարձակում չի, նախ սկսենք ստեղից, չի հարձակում։ Վարչապետը, բայց ես կնախընտրեի ասի Նիկոլը կամ Փաշինյանը, լավ, ոչ թե վարչապետը, ինչու՞, պարզ է երևի արդեն, չէ, որպես ժողովրդի կամքը արտահայտող եւ որպես ժողովրդի ներկայացուցիչ, ժողովրդի կողմից ուրեմն ներկայացված վարչապետի աթոռին, այսինքն ինքը ոչ մի այն վարչապետը, հասկացանք, վարչապետը, բա հա ինքը ուրեմն հանդես եկավ տեսնելով տրամադրությունները, այսինքն որ ժողովրդի արդեն զայրույթը, գիտեք ինչ, նաև այստեղ ես երևի իմ ասելիքը չի, հավանաբար գնահատելով նաև քաղաքական իրավիճակը, ոչ թե իրավականից ծնվում է քաղաքական, դրանք շատ սերտ կապված են, պարզ է, թե միշտ, հա, եվ ուրեմն հասկանալով արդեն եւ ինքն էլ նաեւ ներսում հասկանալով եւ տեսնելով տրամադրությունները, որ այստեղ սենց ոնց կլինի, մարդիկ, այո, ճգնաժամ, ես կասեի ճգնաժամ, որը ուղղակի այսպես ժայթքեց իր կամ պիկին հասավ իր գագաթակետին, այս դատավարության ժամանակ, նու համենայն դեպս ըստ ժողովրդի միստվար զանգվածի կարծիքի, ես աղյաց ասեմ, ինձ համար այդ ամեն ինչը ըստ իրավական ուրեմն հարթության մեջ նորմալ է, այլ հարցավոր խախտումներ կան, չկան, ուրեմն առանձին խոսալու բանա իհարկե կան, եւ ըստ վարչապետի այլ եմ ասում, որպես ժողովրդի կամ արտահայտող գտա, որ պետք է ակցիա անի, ի՞նչ ակցիա անելու ժողովրդի համալադրական իրավունքն է, եթե չմոռանամ ասեմ ներերություն, բայց մինչև այդ ակցիա չէր արվում դատարանի շենքի մոտ, արվում էր, չէ, իդեպ ես իմ հարցազրույցում ասել եմ, որքան գիտեմ զարգացած շատ երկրներ դա արգելված է, որտեղ այդա ճնշումը, այսինքն երբ որ դատարանի մոտ լինես մեղադրյալի կողմնակից, դե դու ճողի, երբ որ վանկարկումներ ես անում, ինչ որ բաներ ես ասում, հլը չենք խոսում հայոյելու մասին եւ այլն,
միանշանակ ճնշում են, դատարան ներսում նստած, ես դա լավ եմ, ես դում դրսում ինչ-որ աղմուկա դղրդում ա, ինչ-որ բաներ են պճում, ինչ-որ բաներ են անում բան, հատա ճնշում, հիմի հետ հետաց խոսենք ճնշում, գիտեք ինչ, վերջին դատավորներ ինչ պատրաստ է լի ճնշվելուն, և ժողովուրդն էլ իրավունք ունի մը ճնշի, և ժողովրդի ներկայացիչը, բա առաջ ճնշելու հեղափոխություն կլի, առաջ ճնշելու արդարություն կլի, բայց նայած թե ինչ ենք հասկանում ճնշում ասելով, նայած թե այդ ճնշման հետ նույնացնում են միջամտությունը, դեռ շատ ժամանակ ասում են ճնշում, բայց ճնշումը միջամտություն չի, այլ միջամտությունը իհարկե անօրինական է, դա իհարկե արգելում է օրենքով, իսկ նա ակցիա անելը եւ հասկանում եք շատ է եւ պաշտոնատարածիքով հասարակական շտապում են արձագանքել, դա խորագետ չի էլի, հենա մի հատ սպասենք տեսնենք ինչ ասում ժամը 12-ին, եթե ասեք դե ժողովուրդ փակել եք, հա դե գրավեք, գրավեք, մտեք, չգիտեմ, ջարդեք, փշրիկ, հա խոսանք համալադրական ուրեմն կարգի տապալման մասին, բասմա ժողովուրդ գնացեք գրավ, փակեք մեր թունավորը, դատավորները արդեն միջապն անցել են, բան մենք բոլորս գիտենք տարիներ շարունակ, այդ ու սրտ է, սրտից չի, ժողովրդի համոզված եմ 80-90%-ի սրտից է, ով չգիտի, որ սրտից լինելը մի բան է, իրավական հարթության մեջ լինելը մի բան է, որպես հեղափոխության առաջնորդ Նիկոլ Փաշինյանի կոչը մի բան է, որպես վարչապետ մի այլ բան է։ Շատ լավ, ասեմ, ուրեմն նախել եմ ասում իրավական հարթության մեջ ոչ մի այստեղ բան չկա, հանցակազմ չկա, հանցագործություն չկա, ոչինչ չկա, վերջ, էլ որ շատ չկարասնենք, ինչ վերաբերում է, այդ հիմա էդ էլ ասեմ, հիմի տեսեք, ես թեև մասամբ ասեցի, որ վարչապետը, էլ եմ ասում, վարչապետը չէ, Փաշինյանը, ժողովրդի կամքի արտահայտողն է, հիմա հիմնավորեմ, տեսեք, սահմանադրությունն ասում է, իշխանությունը պատկանում է ժողովրդին, նախ մենք պետք է հասկանանք, որ մենք ունենք մի իշխանություն, ոչ թե երեք, մի իշխանություն երեք, մի իշխանություն երեք դրսևորումներով, կամ թևերով, կամ ուղղությամբ, ուզում ենք ասենք, ոնց որ, իդեպ, ասենք, Սուրբ Երրորդություն, դա Եղաթեր սենց, ոնց որ, իդեպ մի Սուրբ ուժեղ Սատուս ունտարսինք, երբ որ ուզելա ասի Սուրբ Երրորդության համեմատություն անի եսպես, համեմատելը արևի հետ, հրասար արև, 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 չէ ինքը մի է, մի է, չէ արև, արև, բայց ինքը ունի ջերմություն և լույսը տալիս, կտալիս է ջերմություն, լույս, սրանք իբոլորը փոխկապակցված են, բայց երեք դրսևորում են, բայց մի էության մեջ, այդպես էլ Սուրբ Երրորդությունը, այդպես էլ հիմա պետությունը, ինքը մի իշխանություն է, պետական իշխանություն, ունի երեք ինչ-որ ճյուղ, իդեպ կան պաստորեն մասեր, որ ոչ մեկի մեջ չեն մտնում, էդ իմիջայլուց ասենք դատախարությունը, որ մի ժամանակ սահմանադրությամբ դատական իշխանության մեջ էր մտցված, հիմա չգիտես գործադիրումա թե ինչ այն, եւ այլն, այստեղ հելա ուրիշ խոսել բան կա, հիմա տեսեք, նույն սահմանադրությունն ասում է, որ ազգային ժողովը ժողովրդի ներկայացուցչական մարմինն է, այլեւ ասած, ժողովրդի իշխանությունը իրացնում է իր ներկայացուցիչների միջոցով ազգային ժողովում կամ ազգային ժողովի միջոցով, պարլամենտի միջոցով, եւ ինչ անում, ինքը ձևավորեց ազգային ժողով, ստեղծեց առաջի մարմինը, օրենսդիր, այսինքն ինքը համ ներկայացուցչական մարմին է, նաև երկու բան ունի ժողովը, ժողովրդի ներկայացուցչական մարմինը, կարելի ասել արևն է, որից արևից ուրեմն հետո ձևավորում ասենք ջերմությունը, հա լույսը, այսինքն կառավարություն, ժողովրդը ձևավորեց ազգային ժողովը, հետո ազգային ժողովը ձևավորվեց կառավարություն, այսինքն վարչապետը շարակած վարչապետը ձևավորեց կառավարություն, ճիշտ է, դատական իշխանություն, դե ֆակտո ներերեցություն, ժողովրդը ձևավորեց երկու իշխանություն, մնաց երրորդը, սրա հետ կապված ես փոքրիկ էսպես դիտարկում առաջարկ ունեմ, գուցե հռետորական հարցի տեսքով, տեսեք, դատարան դատավորները, կոնկրետ վճռապետ դատարանի դատավորները նույնպես, ինչպես է բարձրագույն դատական խորհրդի կեսը, կազմի կեսը ձևավորվում են ազգային ժողովի կողմից, այսինքն ժողովրդի կողմից, էլի,
նորմալն է, շատ ճիշտ կլներ ըստիս։ Ու կամ ցենցից հրետորական հարց։ Արդյոք ճիշտ չէ լիտի։ Ոչ։ Երբ որ ընտրվում է նոր ազգային ժողովը, որից հետո համաձայն սահմանադրության կառավարությունը հրաժարական է տալիս, չէ՞։ Արդյոք ճիշտ չէ լինի հրաժարական տալ նաև դատական իշխանության գլուխը, այսինքն վճռապետ դատարանը, իհարկե դա պետք է սահմանադրության, կամ բարեապես, չէ՞ որ այս վճռապետ դատարանը ձևավորվել է նախկին ազգային ժողովի կողմից, որը մերժվել է ժողովրդի կողմից, չէ՞։ Հիմա եկավ ժողովուրդը վերջապես մնացել է, ու ոչ միայն մնացել է, ստեղծում է խնդիրներ ժողովրդին, արդեն համբերության բաժակը լցվել է։ Հիմա դուք առաջարկ եք անում, այսինքն ճիշտ չէր լինի, որպեսզի այս ամուկը չբարձրանար և շարարկումներ չլինեին, գնալ այդ ճանապարհով, իրավական ճանապարհով, այսինքն սահմանադրական փոփոխություններ կատարել, սահմանադրական փոփոխությունները ենթադրեին, թե այդ դատական համակարգը ինչպես է ձևավորվում, ինչպես է արձակվում և ինչպես է ձևավորվում, և այդ տարբերակով լուծել, թե եկել էր այնպիսի մի իրավիճակ, որ պետք էր արագ կտրուկ վիրահատական միջամտություն անել։ Դե գիտեք, ես կարծում եմ, որ այդպես է լինելու է, պաստորեն թե վիրահատականի մասին հենց ինքը չէ, ոնց որ թե խոսեց դա ձեր խոսքերը, չի, ես իշքան իշում եմ հենց Պաշինյանն ասեց, բայց ես իր հնչեցրած ուրեմն այդ տեսլականից, այդ ծրագրից, ես վիրահատության բան չտեսա, հա, այսպես ասենք, ավելի շատ թերապևտիկ բան տեսա բուժման, կամ քիմիաթերապիա, եթե այսպես համեմատենք այս դատական իշխանությունը դիտարկենք ծանր չարորակ որպես գոյացություն իր մետաստազները, ապա երկու բուժում կա, չէ՞, կամ իրացում, կամ քիմիաթերապիա։ Տեսեք, ինքը ասեց, առաջին բոլոր դատավորները պետք է ենթարկվեն վեթինգի, հանրությունը պետք է ամբողջական տեղեկատվություն ունենա դատավորի քաղաքական կապերի, գույքային վիճակի, նախորդ շրջանում գործունեության մասին։ Երկրորդ, էպիկրիզն է, էլի, էպիկրիզը, այսինքն ինչ հիվանդություններ ունեն, բանկավայլան, հա։ Երկրորդ, մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներով հաստատված քաղաքացու իրավունքների խախտումներ արած բոլոր դատավորները պետք է հրաժարական տան կամ հեռացվեն։ Դե բայց կտան, հասմա ոսկե ծլիկի մեջ է, չէ, ասմա չի մերժի, բայց կտա։ Այսինքն խոսքը, խոսքի ազդեցությունը, ստեղծված իրավիճակը ես հասկանալի է, բայց օրենքով իրանք պաշտպանված են, չէ, այս պահին։ Այո, այո, և այստեղ շատ է, հենց ես սա է հարցը, որ մենք չենք շեղվում, միանգամից մի հատ ձեր նախորդ հարցի դառնամ, չէ, ասում են ճնշում, չէ, լավ, ենթադրենք ճնշումը, բայց ինչ կանի, չճնշվեն, այսինքն բոլորը գիտեն, եւ չու համոթելա չի, նա մեզ դատավորն է, որ վարչապետ է, ինչպես ասում են, չէ, ճնշում է գործադիր իշխանության, հա, բայց ինչ կարա ինչ անի, ըստ օրենքի, չկարա, դե թա չճնշվեն, հա, բայց ինքը որպես, ոչ թե որպես գործադիր իշխանության ղեկավար, այլ որպես ժողովրդի խոսափող, խոսք, միտք, են կամո ֆիլմը հիշեցի, ասում է, Յավաշը Միսել, ա Միսել ուբիված Նիլզյա, ինքը ժողովրդի միտքն է, կամքն է, և այո, սպանել չի կարելի, և հիմա ինքը ասում է սենց, հիմի լավ, ասենք չարեց է տտորը, ենթադրենք թե կուս ասենք հիմա բանը, Դավիթ Քյուրյանը, իրան ինչ, լանի Փաշինյանը, ոչ մի բան, հա, հիմի կողքից կասեն, հա, կարա ասենք բարձրագույն դատական խորհրդին ասի, արա, նախ, բայց ասի և երկրորդ, եվ որ ասի ինչ, վեր վարձակում դատական խորհուրդը թե չանի, նայր անկախ, նա, վերջ գիտեք ինչ, էլ եմ ասում, անկախությունը… Մեկը լինի վարձակում դատական խորհուրդը, մեկը լինի վարձակում դատական խորհուրդը ասի։ Դե հիմի ազգանում է, մարդիկ ենք ծայրահեղությունից ընգեն մեն մի ծայրահեղության մեջ, էլ ինք այդ անկախությունը թե բացարձակ բան չի, ես նորի չէ ասում, ասում եմ վերջ ժողովորդին նա իշխարությունը ձևավորեց ինքը ներկայացուցչական մարմին, այդ մարմինը ձևավորումը կառավարությունը վերահսկողությունը ի դեպի իրականացնում, բայց վերահսկողությունը իրականացնելով հանդերտ ինքը չի կա, ոչ մի լծակ չունի գործադիրի վրա, չէ, այսինքն ինչ պետք է անի, շատ-շատ օրենքը ասում է կարա ուրեմն բան, անվստահություն հայտնեն և այլն, հիմի թող մի հատ տենց մեխանիզմ է մշակվի այդ մասով, դե խոսեցի, բայց պետքի մասով,
բայց մեծ հաշվով կրկնում եմ, ասես միջամտություն չկա, ճնշում չկա, ճնշում եթե կա էլ հոգեբանական ամենդենք, ինչ նորմալ է, ժողովուրդը ճնշի, բայց այսօք ես աղմուկը մեծամասն պայմանավորված չեն նրանով, որ այս ամեն ինչը արվում է հիմա, հեղափոխությունից 1 տարի հետո եւ ոչ թե հեղափոխական ալիքի տակ։ Այն ժամանակ դեսեք հեղափոխական ալիքը եկավ, ինչպես եղավ օրենսդիր գործադիր, նու օրենսդիրը որոշ դիմադրությամբ հանդես, բայց տեղի ունեցավ։ Հետո անմիջապես, երբ որ հեղափոխությունը արդեն վերադարձավ սահմանադրականության օրենքների դաշտ, հիմա բազմաթիվ հարցեր են առաջանում։ Գուցե, գուցե, դրանք ասում եմ մեծ ասամ քաղաքական գիտական վերլուծության թեմա է, ասում են քաղաքագետները, որ գուցե տակ-տակ երկրտե, տակ-տակ ծեցում, հա, ժամանակ դիաբան, ես իմ դիլետանտական գիտելիքներով քաղաքագիտության ասեմ, կարծում եմ, որ նախ է հեշտ չի, վերջո 1000 հարց կա, 1000 բան կա, նորեկել ահլը տնտեսության մասին դի մտածվի, այսինքն հիմի հասկանում եք առանցդ էլ մի վիրահատությունը որ արվում է, ասում եմ մի տարի գոնե ասեմ, մի վիրահատություն, այդ իրար վրա չի կարելի չէ վիրահատություն անել, նույնիսկ բուժումը մի տեղը որ մի 10 օր խմես, հետո ասում եմ մի 20 օր էլ չխմես, հետո նորից էդ խմես։ Հիմա հասկանում եմ, ինչ վերաբերում այսպես ասած օրենսդրական փոփոխությունների ճանապարհին, ինչ խոսք, ես որպես իրավաբան եւ գիտնական եւ պրակտիկ շատ որ ես ինձ համարում եմ, իհարկե ես գտնում եմ միշտ ասել եմ, որ իմ կարծիքով հիմա էլ ասում եմ, բայց իհարկե ես բաներ կա, որ գուցե չգիտեմ ներքին, հասկանում եք, այդպես քաղաքական նաեւ խնդիրներ, որ ներքին, հա, ես չգիտեմ, հա, ես կարծում եմ, որ շատ արագ։ Իդեպ ի ուրախություն ինձ ասեց տենց էլ Պաշյա, որ 1-2 ամսվա ընթացքում ինձ հարցրել է Տիլուցին, ես ասի փակ ասում։ Ուղղակի ես պետք է սկսեմ համանդրական փոփոխությունների, իդեպ ասեմ, այստեղ ասեց, որ պետք է հարակվի, հարակվի պետք չի, ամենադեպս ես մասով, դատական իշխանության վերաբերող մասով, հանակվեի կարիք չկա, այդ փոփոխությունները կարող են արվել, ոչ թե կարող, պիտի արվեն ազգային ժողովի կողմից, չէ՞, թե չեմ սխալվում, 1/3 ձայներով։ Եվ նույնիսկ բանի, ասենք, Վենետիկի հանձնաժողովի կարիք էլ չկա, որտեղ խոսքը վերաբերում է ներպետական բաներին, ոչ թե մարդու ընդհանուր իրավունքների եւ այլն, թեև պարզ է, որ նաեւ այդ էլ կա մարդու իրավունքներին վերաբերող, բայց այստեղ հասկանում եք, կառուցված կա այն բան, այն իրավունքը, որը միանշանակ կողջվի միջազգային հանրության կողմից, այս բաները, թեև լսել եմ այնտեղ ինչ-որ Freedom House-ում խոշոր մեկը ասել է, այստեղ պոպուլիզմ է, ես իմ ինչա, այդ է միանգամից, հա, հասկանալի է։ Այսինքն այս հատվածը փորձենք ամփոփել, դուք գտնում եք, որ այս ակցիաների մեջ, այս ձեռնարկի մեջ իրավական առումով որևէ խնդիր չկա։ Ես էլ միանշանակ չկա։ Անցնենք հաջորդին։ Մեր դատա իրավական համակարգը իսկապես կարիք ուներ արագ շոկային, այսպես վիրահատական միջամտություն։ Դա ցավոք սրտի, ասենք, ես ասում եմ, հաշվի առնելով նաև ձեր պրակտիկ աշխատանքը որպես դատավոր, ձեր հետ կապված պատմությունը։ Դե ցավոք սրտի, ցավոք սրտի, այսպես կոմպլեքս եւ ոչ միայն եւ դատական եւ օրենսդիր օրենսդրության մեջ պատմություններ եւ դատական իշխանության մեջ, եվ ինչու՞ չէ, մի քիչ ավելի մեծ, ասենք դատա իրավական խոսքով, հիմա դե եւ դա հասանորություն չի, կարծում եմ, ինչ որ նոր Ամերիկա կամ մեծանիվ չենք դատորձել։ Ուզում եմ հիշել այն ժամանակները, մոտավորապես դատական իշխանությունը ինչ չափով էր գտնվում գործադիրի ազդեցության տակ։ Դուք անգամից ասեմ, եթե գործադիր ասելով նկատի ունեք նախագահին, որտեվ ես մի քիչ չեմ ընդունում բանով զուտ մասնակիտորեն, այսինքն նախագահը, թե որտեվ նախագահական համակարգ էր, չէ, նախագահը ամեն ինչն էր, ու իր և ըստեղ էր հենց են ապօրինության
ցան մեխը, էլի որ նախագահն իրեն համարում էր ամեն ինչի բոլոր իշխանությունների գլուխը, դե ֆակտո կամ դենյուրը, դե ֆակտո, որտեղ դատական իշխանության գլուխ պարզա չէր լինել, ինքի խախտում է, և չէր կարող լիներ օրենսդրի իշխանության գլուխը, եթե ուրիշ մարդ է, այդ Բրեժնևի ժամանակը չի էր, որ համ թե Բրեժնևը, ասենք, հա, ես, հիմա ոնցով Չինաստանում էլի արդեն, թե չեմ սխալվում, բայց գործադիրի ղեկավարը, թեև դե իրավաբանորեն, դե յուրը, ասենք, չէ վարչապետը ենթադրենք, ով էր, ասենք, Սերժ Սարգսյանն էր, բայց նախագահն թեև, ասենք, անձերից կախված կշռից, ասենք, եթե Արմեն Դարբինյանն էր, ապա ուրեմն գործադիրի ղեկավարը Լևոն Պետրոսյանն էր, որովհետև, հա, դե ֆակտո, ինչպես ասած, և այդ ասպեկտով գործադիրը չի միմ, գիտեք հազվադեպա տեց միմ, նախագահը միջամտել այրա, ինչ-որ բաների միջոցով, վեցնոսների կամ ասենք չգիտեմ էղությունը երկե, եթե շահագրվածություն է եղերը միջամտությունները եղերը, մասին խոսել ենք չարժի, դենց ասենք հուսեն պողոտա այդ բաներ, բայց որ չարիքա, այդ էլ մի ուրուցկա, որ հիմա էլի մեր վրա Եվրոպական դատարանը հասկական ու գանքեր բան է։ Դու դատավորի աշխատանքի ձրկվեցիք այդ ազդրությանը չեն տարգվելու համար։ Ես, ես ճիշտ ասած չեմ սիրում խոսել են էլ 12 տարվա վաղեմության, բայց դե որ հարցնում եք, ասեմ, ներեգություն խնդրելով ուղղակի որ անհամեստ լինեմ, ես միշտ ամբոստ եմ եղել, միշտ պայքարել եմ, հելը խորհրդային տարիներից 86-ից միշտ ամբոստացել եմ, եթե ինձ հրահանգվել է ապօրինություն անել, թե առաջին նախագահի օրոք, թե երկրորդի, ու շատ-շատ, այսպես ասած, բարեկամներ եմ կորցրել, չասեմ թշնամիներ եմ ձեռք բերել, խաղդատը խազնաբանը ասել չէ բարել, ոստիկանապետը դատախազի տեղակալը, մյուս, չեմ արել, ճիշտ չի եղել, չեմ արել, արդարացման դատավճիռներ եմ կայացրել, հո մենակ դա չի, 2000 թվի, երբ որ ես կայացրի առաջի արդարացման դատավճիռը հանրապետությունում երևի առաջի, բայց դա անտեր մարդ էր, գնաց բեկալեցին, սարկեցին գլխին, նստացին նորից, և դատախազը միջ հեռախոսություն չլի, ամենուր տարածում էր, որ կաշարկեմ վերցրի, բան ինձ հրճակեց, որպես ասպես ասած թշնամի դատախազության, իտեմ գիտեմ հիվանդակին բան անդում, ցավոտ էլի արդարացման, համենայն դեպս էր, հիմա ոնց որ ուզում է փոխվի, այդ նորմալ է։ Հետո ձեզ որ լիազորությունները դադարեցվեց, չէ՞ ձեր դատավորի լիազորությունները չասկացան։ Թե նկատի ունեմ իչ խող կուսակության այդ մեր ձենալը և այլն։ Այդ որն ա, չէ, ես այխար այդ մասին իմ աս չորի խոսել, ես դա ուակի որպես ակցիա էլ եմ ասում, որ ուզում է իսեց չոր մի ձևի մտնեի ընդեղելի իմ կեսեք ենեք ներսից, հասկարը ես պաստացի ես չեք խոսում, ես ընտանպես ոչ մի կուսակ, ինձ համար միշտ կարևոր է հեպետ ճշմարտությունը, ես ուրեր գնացել եմ, որ կուսակցության հետ փորձել եմ ինչ-որ սնց համագործակցել, նախ ոչ մի կուսակցության որը պտի լինե իր պարտադիր, եթե ուսում էր, և միշտ իմ նպատակը էլա պայքարը, այսինքեն ես չգիտեմ, որը իկ ողկը կաղանեցի, որտեղ որը նիշխանության դեմ էր, դետ նուկ էլ իկ բանի էր, ողկը պտի, երկի մոտ պտի լինե, բայց մի խոսքով, ես մի քիչ կարճատեսում։ Ես ճիշտ գիտեմ, որ դուք մտադրություն ունեիք համենայն դեպս դիմել նախագահ Արմեն Սարգսյանին, որպեսզի վերականգնվի ձեր։ Ես չեմ ուզում անլուրջ կհնչի, որ ասեմ արդարության համար, թե սկզբունքի համար դիմեցի, բայց ես հասկացա, որ անտարբերություն է տիրում,
Եվ մեծ շարունակեցի պայքարել, որտեվ եթե գիտեք, եթե սրտացավություն չկա, դա չկա, չկա, հիմի իմ անձի նկատմամբ չկա, թե իմ ընդհանրապես չկա, Արմեն Սարգսյան ճիշտ ասաց, ինձ համակրում եմ, ման շատ համակրելի բան, լավ դիմունը դիվանագ է, լավ բարի բան, չգիտեմ, երեխեքի հետ բան, բայց ասենք ես տեսնում եմ, որ գիտեք այդ ինստիտուտը, իրանք իրանց համարում են շատ զբաղված մարդիկ, թե իրենք անում թողներ են ինձ, ես չեմ կարծում։ Սա պետք է միշտ իշխանությունը ժամանակ գտնի անհատապես, հատկապես եթե խոսքը դե թեկուզ ով ուզում է լինի, թեկուզ մի աղքատ մուրացկան լինի, բայց իսկական ասում են թագավորը նա հա որ գնա պարզ է մուրացկան ինչի է տենց, եւ այդ անտարբերությունը բանալեց ինձ, հուշեց որ պետք է շարունակել։ Լավ, հիմա ես չեմ էլ ուզում գնամ այնտեղ քիչ գլուխ կոտրեմ։ Հա, հատկապես վերադառնանք դատա իրավական համակարգում ստեղծված իրավիճակին եւ հնարավոր լուծումներին եւ սրանով արդեն ամփոփենք, ավարտենք։ Հիմա ի՞նչ եք տեսնում ելքը։ Ինչ պիտի լինի։ Անցումային արդարադատությունը արագ պիտի գործարկվի։ Այս Նիկոլ Փաշինյանի թվարկած քայլերը պիտի Այո, չէ, այդ քայլերը դա ասենքի հրաժարական, դա դրանք ինձ թվում է քաղաքական, այսպես ասած, պարզա չէ, որ իրավական, ասենք ինչ-որ բաներ, նախազգուշացումներ են, հա, դե ինչ-որ զարգացում պարզա լինելու է, ես որպես իրավապահ, հավանաբար ամսի 24-ին քննարկում կա, ես հավանաբար մասնակցեմ ազգային ժողովում, ընդեղ ես կարծում եմ… Անցումային արդարադատության շուրջ ազգային ժողովում… ընդեղ ես իշխան գիտեմ, զեկուցողներ կան, բան, փայլուն շատ երիտասարդներ կան, արդեն զարգացած երկրներ, ոչ զարգացած աֆրիկյան, մյուս փորձը ուսումնասիրած, կխոսեն, շատ կխոսեն, բան, չգիտեմ, ի՞նչ, դե եթե հաջողվի ես երկու բան կասեմ, կարևոր չի, բայց ես կարծում եմ հետևյալը ասեմ, պետք է սկսել օրենսդրական բարեփոխումներից, ասենք սահմանությունը պետք է փոխվի նրա հիմա վրա, դատական օրենսգիրք, եթե անհրաժեշտ է պետք մտածել, մի հատ էլ օրենք ընդունել անցումային արդարադատության մասին, հատուկ օրենք, կամ դատական օրենսգիրքի մեջ դառնալ, կամ սահմանադրական դատարան, հետո եւ տեխնիկական, հա, սահմանադրական դատարանի մասին գուցե օրենքը ինչևէ, օրենքը փոխվեց, օրենքի հիմա վրա ամեն ինչը կարելի անել, ասենք սահմանացում կարելի օրինակ հենց իմ ասածը նոր վրա ասում էի, ամրագրել, որ ազգային ժողովը, նոր ընտիր ազգային ժողովի, ասենք ընտրուտ բանի դեպքում, ընտրվելու դեպքում, ասենք վճռաբեկ դատարանը, գոնե վճռաբեկը, պետք է հրաժարական տա, չգիտեմ, հասկանում եք, ես օրինակ եմ բերում, այնպես չի, որ ասենք ինչ-որ չարացած է վճռաբեկ, ախր այնքան բան ասենք, հլը չգիտես, ասենք լավ, ես հրաժարական տվեց, ինչ-որ մի հատ նոր վճռաբեկ ծեց, արդյոք այդ կլինի արդարադատությանը, այնպես ինչ-որ արդարադատության երաշխավոր կլինի, թե չէ, ստեղ մի քիչ կոմպլեքս մոտեցում է պետք էլի, ստեղ հա մարդիկ այդ ընտրյալները պետք լինեն ընտրյալներ, այդ ոնցոր բան, որպեսզի իրանք հասկանան, որ իրանցից վեր դատական արձան չկա, եւ ամբողջ ժողովրդի արդարության հույսը իրանք են, որ ինչ ըստեղ արվի, այնտեղ կշտկվի, չարվի, այնտեղ կարվի, սրա փոխարեն կարվի, այն որ սահմանադրական դատարանն ասում է, պետք է այնտեղ վերջնական որոշումը, ոչ թե գցե իրականից ճիշտ ասում, այլ հարցը, որ իրավունք չուներ ասել, բավական ասում, այս մաշտը մի խոսքով, ուզում եմ ասել, որ ճիշտ է ասում, այդտեղ վճռաբեկ դատարանը պետք է, բայց դե պետք է մտածել, դիտասենք մտածել, որ ծանրաբեռնվածությանը դիմնա, ոնց արվի, հետո երաշչյան դատական համակարգ, իմաստը, վերաքննիչս է ծանրաբեռնված, երեք հոգով նստում են ձևական, միշտ էր կարա մի դատավոր նստի երթվյալներ, վեց հոգի, տասներկու հոգի երթվյալներ, վերջին հաշվով կողմերը ում են համոզում, դե երթվյալներին համոզեն, ես դատարանն էլ հետևի կարգ ու կանոնին և պատժաչապը պատժաչապը որոշի, շատ բան կա խոսելու, շատ բան կա անելու, բայց կարծում եմ կարելի այդպես թավշի անել, և այդպես էլ կարվի վերջին հաշվով, ես ճիշտ ասած այսօր վախենում եմ, որ ճիշտ վախենում եմ, ասում է, որ կարող է ինչ-որ մի քիչ էքսցես տեղի, նա վեպարք աստծու բես տեղի չունեցավ, ակցիա էլ վերջացավ, հիմա ինչ, տեսնենք, էլ սահմանադրական կարգի տապալում, ինչ ասես ասում են, էլի,
Տեսնենք ինձ զարգացումներ կլինեն, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը ADTV հարցազրույցների եթերում ես զրուցում էի անկախ դատավոր կազմակերպության նախագահ իրավապաշտպան Պարքև Օհանյանի հետ։ Հետևեք մեզ ամդելի ընկայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։Ուղիղ միացումներ, անաչար տեղեկատվություն, հետաքրքիր հարցազրույցներ, խնդիրներ և պարզաբանումներ, բացառիկ շարքեր, armdaily.am, մեզ հետ մեկ քայլ առաջ։